հայտարարությունից ելնելով, որ մեր վերաբերմունքը աղանդ հասկացողությանը, այսինքն անձամբին վերաբերմունքը չի եղել կամ լավ կամ վատ, խնդիրն է նա, որ ես, օրինակ, եթե հենց հիմա դախտանեմ, անցկացնեմ զուգահեռ համեմատական, եթե մի օր ինչ-որ կայքերում լսեմ, որ ասում են Սոս Ջարիբեկյանը Սևամորթ, ես Սևամորթներին վերաբերվում շատ լավ 21-րդ դարում ու բոլորս նույնիսկ գնահատում եմ արվեստում, սպորտում, այսինքն, բայց եթե ես այդ ապակ տեղեկատվությունը կարդամ, որ Սոս Ջարիբեկյանը Սևամորթ, դա ինձ նույնքան կբարկացնի, ինչքան այս փաստը. Այսինքն, վերաբերմունքը նենց չի, որ ես բացասական եմ վերաբերվում աղանդներին կամ դրական, ուղղակի ինձ բարգացրել է ապա տեղեկատվություն։ Այսքանը սկզբի համար։ Եվ ամենակարևորը, որ վերջին ժամանակահատվածում բլոգերների կողմից շատ են լինում այսպիսի սխալ վերաբերմունք արտիստների կամ ոչ արտիստների նկատմամբ, որովհետև ի վերջո կարելի է հասկանալ, որ մենք այս անունը ձեռք ենք բերել մեր քրտնաջան աշխատանքով եւ ոչ թե նրանց բլոգերների հաշվին։ Ինչու են նրանք մեր հաշվին ուզում դառնալ հայտնի բլոգեր։ Իսկ իմ դեպքում ավելացնեմ, որ կարծում եմ, որ սա կոնկրետ իրավունքների ոտնահարում է եւ դրա համար մենք այսօր որոշել ենք բարձրագույն խոսել այս թեմայի մասին։ Ես արդեն կարծես թե երկրորդ կամ երրորդ անգամ եմ հայտնվում հա կիզակետում եւ ինձ շատ ավելի բարձրացրեց այն փաստը, որ այս նյութը, որը ուրեմն հայտնվեց համացանցում, հայ համացանցում հայտնվեց հենց իմ լուսանկարով, գլխավոր, հա, եւ այդ ինձ շատ է եւ իսկապես բարկացնում ու դրա համար մի քիչ շատ ավելի լուրջ են վերաբերվել այս հարցի ու արդեն իսկ անգործում են ստաց մարդիկ, իրավաբաններ, ովքեր շատ լուրջ կզբաղվեն այս հարցով, որովհետև շեղել ու այս ամենը դարձնել քննարկման առարկա, որովհետև դուք ինքներդ շատ լավ գիտեք, եթե ինչ-որ բան տեղադրվում համացանցում, հետո շփթայպես յուրաքանչյուր բլոգ եւ յուրաքանչյուր գիտեմ, ինչ-որ մի քանի ավել դիտում հավաքելու համար, կարծես թե շփթայպես տարածումը անգամ չճշտելով ինֆորմացիան իրականությանը համապատասխանում, թե ոչ, մի խոսքով կարծում եմ մի քիչ ավելի լուրջ պետք է արդեն վերաբերվենք այս ամենին։ Այսօր ապստեն այդպես իրավաբաների հետ ներկայացել իրավաբաններ։ Եթե ես ինչ-որ մեկին ինչ-որ մի տեղ լուր տարածեմ, օրինակ, չգիտեմ ինչ-ինչյան է, հիմար է, եթե մենք ճշտենք, որ նա հիմար չէ, կոպիտ համեմատական զուգահեռներ եմ տալու։ Եթե նա հիմար չէ, կամ նա Սևամորթ է, կամ նա շատ կարճ թզուկ է, նա թզուկ է, և եթե մենք ճշտենք, որ նա թզուկ չէ, մենք դա կհետքենք, այսինքն հետ ինչ է նշանակում։ Շատ անլուրջ վերաբերմունք ա սկզբից ճշտեք, հետո այդ բանը հանրային սարքեք այդ թեման ու այդ տեղեկատվությունը տարածեք։ Այդ թեման հետքման մեխանիզմ այդ որպես անհատ ես դեմ եմ այդ մեխանիզմին, որովհետև առհասարակ մարդու իրավունքների խախտումը չճշտած բան է, ու ես որքանով տեղեկացված եմ, եթե դու ինչ-որ տեղեկատվություն ունես, որը պետք է հանրային սարքես, դու պետք է երկրորդ կողմից էլ ճշտես։ Եթե քեզ եկել է տեղեկատվություն, որ ինչ-որ մեկին որակավորում ես տալիս ինչ-որ մի հարցում, ու նախ պետք է իրանից դա ճշտես, իսկ մեզից ոչ մեկ չի ճշտել, այդ անտեղյակ տարածել են կայքերը։ Տեղյակ եք այդ Միացյալ Լիգայի անդամներ, ովքեր են ընդհանրապես իրենց գործողության մասին, ինչ նպատակ են լավ ըստ ձեզ հետապնդում, միայն ձեր անունը սևացնելու, թե այլ։ Ես ինչքանով որ տեղեկացվա իրանց հետ խոսել, ես այսինքն իրանք ինձ զանգահարեցին, տեղեկացվեցի, որ ինքը շատ լուրջ շարժում է աղանդների դեմ, ու իրանք մոտ 20 տարեկան, 20-23 տարեկան պատանիներ են, որոնք դեռ պատանեկան ռադիկալիզմի շրջանում են, ու իրենց մոտ ըմբոստ հոգին եւ հեղափոխական կամքը շատ ակտիվ է։ Ու իրենց միակ նպատակը դա է, ինչքանով որ դեռ իրենք բացատրեցին, որ իրենք շատ ուրախ են, որ մենք պատկանում ենք առաքելական եկեղեցին։ Այսպեսի հարց կամ, ցանկացած մեկով, որ հետաքրքրվում է այդ բոլորով, գիտին, որ չէ, այսինքն ոչ թե ասել ես հենց հիմա վստահ ասում եմ, որ ոչ մի աղանդի չեմ պատկանում։ Չէ, ամեն դեպքում ոչ թե որ ապատերեկացությունը, այլ որ դուք հստակ ոչ մի աղանդի հստակ չեմ պատկանում, որովհետև խիզախորեն բոլոր հարցազրույցներումս խնդրել եմ, որ իրանք հրապարակային բարձրաձայնեն այն տեղեկատվությունը կամ այն փաստերը, որոնք կան, իրանք մինչև այսօր չկարողացան նույնիսկ հեռախոսով խոսելիս, նրանք ասացին, որ մենք ուղղակի տեղեկացված ենք։ Այո, շատ արդյունք, այնչ որ ձնում։ Այո, ես էլ որ այս
Ես եմ պարագանա, որ իսկապես մենք չենք փորձելու փոսել ինչ-որ մեկի անունից, այսինքն յուրաքանչյուրս մեր անունից, այս դեպքում ես այնքանով եմ Երևանից հա այդ ալիքը բարձացել, որ ամենայն պետք է շատ ու շատ լինեմ եւ այս դեպքում կոնկրետ այն ամեն ինչի ինչ վերաբերվել է, այսինքն խոսք եւ այլն, ես դիմել եմ կոնկրետ ընկերության, խոսքս դրա մասին անգամ չի կարելի քննարկել, չի կարելի խոսել, որտեղ բազմիցս անգամներ դրա մասին բարձրաձայնել ու ասվել է, բայց ինչու են այդ ամենը փորձում ամեն կեր բարձրաձայնել, ինչ որ բան դարձնել ու սարքել, որ մենք ինչ որ աղանդի ներկայացուցիչ ենք կամ ինչ, այդպիսի բան չկա, կրկնում եմ, ես հայ առաքելական եկեղեցու հետևորդ եմ, վերջ, դրանով պետք է այս ամեն ինչը ուղղակի փակել, իսկապես դա շատ նեղացնում ու նյարդայնացնում է, որովհետև գիտեք շատ անգամներ այս ամեն այդպես ասվում ու անցնում, բայց դուք հետո շատ ուշադրություն չեք դարձնում, ինչ է կատարվում այն ալիքին, որը հետո գալիս է, այդ ալիքը մենք մեր վրա ենք զգում, որը մեզ ինձ համենայն դեպս շատ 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 նաև այն երևույթը, որ երբ որ դու հանրային մարդ ես ու ունես պատասխանատվություն քեզ հետևողների ու քո երկրպագուների հանդեպ, ու իրենք առաջին հերթին մոլորացնում են քո երկրպագուներին, որոնց հանդեպ դու պատասխանատվություն ունես, այսինքն եթե մենք լինեինք ոչ հանրային մարդ, հնարավոր է ուրիշ ձև վերաբերվեինք այդ երևույթին, ավելի թեթև անցնել կամ էլի անձնական բարկությունը լիներ իհարկե, բայց հանրային չսարքեինք, միանգամից դիմեինք ինչ-որ քայլերի մեր շահերը պաշտպանելու համար, որովհետև հիմա դիմել ենք ԵՄ կազմակերպության իրավաբանական, իհարկե ստեղ հստակ է։ Դատի եք տալու, մենք հետ հարցեր փոսեցինք։ Մի հատ երևի ես էլ ասեմ, հա, որ հստակ իմանալ, շատ ավելի հստակ իմանալ։ Հարգելիներս, ես հաճախում եմ եկեղեցին, նույնիսկ կարող եմ ասել ավելի, ունեմ սիրած եկեղեցին, որտեղ ես կնքվել եմ, դա Էջմիածնի Սուրբ Գրանե եկեղեցին է։ Եվ ես հավատում եմ Սուրբ Երրորդությանը, ես կարդում եմ Ավետարան, Աստվածաշունչ եւ դաստիարակված եմ մանկուց, հենց այս ուղղությամբ հայկական առաքելական եկեղեցու։ Կարող եք դրա համար ուրիշ հաղորդում հետո անել, թե ոնց ենք վերաբերվում, ինչ որ ուզում ասել, չէ՞։ Սկսում եմ ասել, թե վերաբերվում, հա՞։ Ես ինչ թե որ այսօր չհեռանանք մենք ասումիսի թեմայից, խոսքը վերաբերում է նրան, որ տարածվել է ապատեղեկվածությունը, հավաքված անցինք այստեղ, կհայտնում են իրենց կարծիքը ապատեղեկվածության վերաբերյալ, գոյություն ունի իրավական դիրքորոշում, որի համաձայն միանշանակ պետք է հերքում տրամադրվի համանման եղանակով, ինչպես որ տարածվել է այս ապատեղեկվածությունը։ Ինչ վերաբերում է աղանդների վերաբերյալ կարծիքին, պայքարում են արդյոք թե ոչ, սա ասումիսի թեման չէ, եւ բացի դրանից, ինչպես նշվեց, գոյություն ունի սահմանակ, են արվում են բոլոր ուղղությունները հնարավոր, ռեալ անձանց իրավունքները պաշտպանելու համար։ Եթե պետք է մոռանանք, որ դեռևս 3 է տեղի ունեցել այս ապատեղեկվածությունը, եթե կոնկրետ ուղղությունները գծվեն, հստակ, արդեն իթվում է հանրությունը կիմանա դրա մասին, եթե հայաստանում ներկայացի բոլորը հասկանա, որ ներկայացի։ Բայց այդ երևույթը համարվում է անձի զրպարտություն։ Չին անգամ եմ, բայց Սոֆի անունը միշտ անցած չհարան։ Անկեղծորեն ես էլ չգիտեմ, բայց ոչ միայն իհարկե այս պարագան, սա նաև ևս մեկ ինչ-որ ուղղություն կամ թեմա, որ ծովում են շահարկել իմ անունը, ես արդեն կարծես թե սովորել եմ, հա, որ յուրաքանչյուր օր պիտի, չգիտեմ, ինչ-որ ինֆորմացիա շուտ թայթենի լուսանկարը և քննարկվի իմ անունը, բայց այս դեպքում, քանի որ իսկապես կապվում որտահարում եմ իրավական իրավունքների խախտում, ես արդեն իրավաբաններին փորձել մոտեցել, ես դրա համար այսօր կոնկրետ այստեղ ներկայ եմ, իհարկե ընկերներս կոլեգաներից, բայց Դավիթ Հիմնանյան այո ներկայացնի եւ կհետևենք հասկանալու ինչի է այս անունը այսպես ու իմ անունը այդքան շատ քննարկում ու շահարկում։ Հետագա քայլերի վերջնական ինչ եք, հետո ինչ եք պատրաստում։
Կարախոսությունը սա ինչ որ ուզում է առաջտանել դա նաև, որ մարդիկ մի քիչ զգուշ լինեն իրենց խոսքի մեջ, ինչքան էլ դեմոկրատիա ենք քարոզում ու ազատ խոսք ենք քարոզում. Իմ այս որոշումը ու քայլերը նպատակային են միայն նրա համար, որ սա ինչ որ փորձ կամ հետևություն լինի մյուս բլոգերների ու մյուս լրագրողների համար, որպեսզի իրենք շատ տեղեկացված լինեն ինչ որ մի բան հանրային ինֆորմացիա սարքելուց. Երբ երեքին զանգեցին երիտասարդական ինչից միությունների լիգայից, զանգեց իրենց հիմնադիրներից մեկը, եւ ես իրենց խոսացի, եւ ես իմացա, որ ինքը 93 թիվ է ու ապրում է քաղաքից դուրս, իմանալով հաստատ, համոզված լինելով իմ իրավաբանական օրենքների մեջ մարդու, այսինքն տեղեկանալով ԵՄ պրոֆեսիոնալ կազմակերպությունից իրավաբանական, որ դա անձի զրպարտությունը, եւ ես կարող եմ դատական ընթացք տալ այս ամենին եւ պատասխանատվություն կրեն իրենք կամ տեղեկացնողը, եթե բարձրաձայն են նրա անունը, ու գումարային թե ես որոշում կայացրեցի հենց նոր իրականում այդ երկու պատանիներին իրենց այդ տարիքի համար ու իրենց անփույթության ու ապակող որոշված լինելու ու չիմանալով ինչ են անում ու նաև անխելության համար ես մեծ աղոթքի եմ գտնվում եւ ներում եմ իրենց ու ոչ մի դատական պրոցես չեմ սկսի միայն այն պատճառով եւ միայն այն բանից հետո, երբ իրենք շատ լուրջ ներողություն խնդրեն ինձնից եւ այն մարդկանցից, ովքեր հետեւում ու երկրպագում են ինձ իրենց շփոթության մեջ գցելու համար եւ հերքեն այդ փաստը մեծ ներողության խոսքեր։ Տակ վերին խառնել դրա մեջ, մենակ նրա համար որ նայեք անուն, մենք ունենք այդպիսի պատմություն Արդեն նորմալ է։ Բայց հենց կոնկրետ այդ կազմակերպության ողմից թե անհատների։ Ուրեմն ինձ ես ոնց, ասում ուզում ես մի բան քանդես։ Սկսի ղեկավարել այդ կառույցը։ Ինչ գիտես ով է հիմա մելո։ Այո, համար։ Այս անձնավորության, որոնք այսօր այստեղ են, ոչ մեկը ոչ մի կապ չունի ախանդավորականին։ Չէ՞։